Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի ցավի և ընդհանուր նյարդաբանության բաժանմունքի ղեկավար, բժշկական գիտությունների թեկնածու, բժիշկ նյարդաբան Նարեկ Մկրտչյանին։ Բարև ձեզ, դոկտոր, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Նարեկ Սիրգեյիչ, խոսելու ենք նյարդաբանական խնդիրների մասին։ Առհասարակ բոլոր հիվանդությունները հիմնականում ժառանգական բնույթ են կրում։ Այս դեպքում նյարդաբանական խնդիրները ժառանգական բնույթ կրում են, թե ոչ։ Օյ, շատ հետաքրքիր եւ այսպես խորը հարց է։ Նախ առանձնացնենք այդ ձեր ասացի մեջ, որ կան ժառանգական հիվանդություններ։ Բուն նյարդաբանության մեջ կան ժառանգական հիվանդություններ, որոնց ժամանակ խախտվում է ուղեղի նյութափոխանակությունը, ինչ որ մի նյութեր կուտակվում են, ինչ որ մի նյութեր բացակայում են, եւ դա ինքնըստինքյան արդեն ստեղծում է ժառանգական հիվանդություն։ Եվ դրա մեջ կարելի է ներառել նաև ժառանգական պայմանավորված կառուցվածքային փոփոխություններ ուղեղի, որը ինչ որ ստեղծում է մեկ այլ հիվանդությունների հանդեպ, արտահայտվում է մեկ այլ հիվանդություններով, դրան կառուցվածքային փոփոխություններն են, բայց երևի թե ձեզ ավելի շատ հետաքրքիր է ինչքանով է այսպես ասած առողջ մարդը, պրակտիկ մարդը, որը կյանքում առողջ է եղել, ինչ որ մի հիվանդություն էի հայտ գալիս եւ դուք Եթե նկատի եք ունենում, որ ահա իրացնողների մոտ էլ դա կար եւ սա ունի ինչ-որ ժառանգական հիմք, գիտեք, բացի ընդհանրապես գենետիկայի մեջ, բացի այն հանգամանքից, որ ժառանգվում են հիվանդությունները, այլ նաեւ կարող են ժառանգվել հակումները հիվանդության, այսպես ժողովրդ ասած թույլ տեղերը, հակումները հիվանդության եւ դա ժառանգվել տարբեր պենետրանտ նստով, տարբեր հավանականությամբ դրանց արտահայտության։ Ժառանգականությունը իհարկե ինչ խոսք մեծ դեր ունի այս մեր հիվանդության նյարդաբանական հիվանդությունների մեջ եւ այդ հավանական հակումները հիվանդություններ առաջանալու դրանք բավականին մեծ խումբ են կազմում։ Իհարկե սերունդ առ սերունդ դա կարող է մեկի մոտ արտահայտվել շատ, մեկ այլ մարդկանց մոտ արտահայտվել քիչ, դա նաև կապված է այդ տեսակ հակումները, թե ինչ արտաքին միջավայրում են նրանք գործում։ Օրինակ կան տեղեր, որտեղ որոշադրել են կլիմատիկ պայմաններ, այսինքն կլիման իր ազդեցություն ունեն բոլոր ֆակտորները արտաքին գործող ինֆորմացիոն, կլիմատիկ, դրանք թողում են իրենց արտահայտությունը նյարդային համակարգի վրա եւ որոշակի այդպիսի թույլ գեներ, եթե նրանց անվանենք թույլ գեներ, առաջացնում են այսպիսի ախտաբանական վիճակներ, ոնց որ եւ այդ թույլությունը։ Նրանք Սիրգեյիչ, առհասարակ ինչի հետևանք է նյարդային համակարգի ախտահարումը, որոնք են առավել շատ հետևանքները։ Գիտեք, նյարդային համակարգի, եթե վերցնենք հիվանդությունները ընդհանուր առմամբ, դրանք մենք տարբերակում ենք օրգանական բնույթի հիվանդություններ, որոնց պատճառն ու տարբեր ինֆեկցիաներ, արյաշրջանառության խանգարումներ, օրգանիզմ կատարվելիք պրոցեսների արտահայտություններ, նա ջրային փոխանակության, ջրաղային փոխանակության խանգարումներ եւ բայց կա մի տեսակ, որը որ բնորոշը միայն նյարդային համակարգի։ Դուք ինչպես գիտեք, նյարդային համակարգը վերցնում է ինչ-որ ինֆորմացիա, դա վերծանում է, մշակում է եւ առաջացնում է պատասխան ռեակցիա։ Մենք տեսնում ենք, զգում ենք, կատարում ենք շարժում։ Այդ պրոցեսները, որտեղ ընկած են ուղեղի մեջ նյարդային բջիջների փոխհարաբերությունն է, որը որ նրանց խախտման դեպքում առաջացնում է հիվանդությունների մի շարք, որը բնորոշ է բուն նյարդային համակարգին։ Օրինակ դա ենթադրենք, եթե տեսեք, ուղեղում կան տարբեր կենտրոններ եւ մի կենտրոնը գտնվում է մյուս կենտրոնի հսկողության տակ, եթե այդ հսկողության տակ գտնվող կենտրոնը ձերբազատվում է իրեն հսկողից, ապա նա սկսում է գերգրգրվել եւ պահել ոչ ադեկվատ իրավիճակում, որը առաջացնում է ինչ-որ նյարդային, այսպես ասած, գանգատներ։ Եվ դա հիմնականում դիտվում է հոգեբանական, դա դիտվում է ինֆորմացիոն նևրոզի շրջանակներում, ու դա դիտվում է տարբեր նաև բաներում, բայց ամենաշատը տեսանելի ձեր համար, ժողովրդի համար երևի այդ սեռաներում։ Նաև Սիրգեյիչ, նյարդաբանական խնդիրների հանդեպ ավելի շատ զգան են կանայք, թե տղամարդիկ։ Ուրեմն ստեղ տեսեք, եթե խոսքը գնում է ինսուլտի մասին եւ ավելի շատ տարածված ինսուլտ հա ինսուլտի մասն է խոսքը, ապա ստեղ պետք է տարանջատել, որ ինսուլտը մեծ մասամբ դա հանդիսանում է, եթե անոմալիա չի անոթների եւ այլն, հանդիսանում որպես բարդություն, հիպերտոնիկ հիվանդության, ճնշման բարձրացման, աթերոսկլերոզի, այսինքն ինսուլտը մեծ մասամբ հանդիսանում է այդ հիվանդությունների բարդությունը։ Հիմա տղամարդկանց թե կանանց մոտ, իհարկե բնության մեջ կա շատ մեծ տարբերություն է տղամարդկանց եւ կանանց օրգանիզմ, չէ՞, պրոցեսները նույնն են, բոլորս էլ մենք
նյութափոխանակության առումով ունենք մոտիկ նյութափոխանակությունը, բայց նրանց կատարման հաճախականությունը փոխհարաբերությունը կտրուկ տարբերվում են։ Ունենք եթե օրինակ ուղեղը որպես ֆունկցիոնալ իմաստով կանանց մոտ ավելի ինկալունակ է էմոցիոնալ, ասպարեզը կանայք ամեն ինչ անցկացնում են լեզվա էմոցիոնալ պրիզմայով, ապա տղամարդկանց մոտ տարածական մտածողության առումով, չնայած կառուցվածքային լրիվ իդենտիկ վիճակ է, լրիվ ընդհանրություն է, այսպես ասած, բայց ֆունկցիաների կտրուկ տարբերություն եւ ինֆորմացիայի վերամշակման, ապա բնականաբար կանայք ավելի լինելու են զգայուն, էմոցիոնալ եւ ավելի հակված են լինելու այսպես տեսակ էմոցիոնալ համակարգերի գերգրգռման եւ էմոցիոնալ համակարգերի սպառման համախտանիշներով։ Իսկ տղամարդկանց մոտ բնականաբար նրանց մոտ ավելի գերակշռում է փոփոխականությունը, տարածական մտածողությունը, տրամաբանությունը, փոփոխականությունը, եւ նրանց մոտ էլ դիտվելու են մեկ այլ բնույթի հիվանդություններ։ Իսկ ինչ վերաբերում է օրգանական, նու կան օրգանական հիվանդություններ, որոնք պայմանավորված են ելինի բորբոքական հիվանդություններ, նրանք ճիշտ է ախտահարվում են ուղեղով, բայց պայմանավորված են իմուն համակարգի հատկություններով։ Օրինակ կան հիվանդություններ, այս մարդիկ, այսինքն այլ հիվանդության արտահայտություն են։ Այո, այո, այո։ Նույն մեծ շատ տարածված հիվանդությունները մեր շրջապատում դիտվող, դրանք մեծ մասամբ հանդիսանում են մեկ այլ ախտաբանական պրոցեսի, ճնշման, շաքար, գլուարյան մեջ եւ այլն, դրանց հետևանք որպես։ Տեսեք, դոկտոր, շատ հաճախ մենք հատկապես վերջին շրջանում բախվում ենք այնպիսի խնդիրների, որ տեսնում ենք, որ բավական երիտասարդ տարիքում, 27 տարեկան, 29 տարեկան հասակում, բայց ըստ էության որևէ ինչ-որ ուղեկցող հիվանդություն չի ունեցել, կամ չի կարող ասել։ Կարող են առաջի անգամ նա արտահայտվել է այդ ինսուլտով։ Ես դրա համար եմ ասում, թե շատ կարևոր է տարանջատել, հետո մի հատ էսպիսի մի դիտարկում անեմ։ Գիտեք, 1-1 մարդկանց մոտ 1-2 տպավորիչ դեպքերը թողում են, այսպես ասած, մեծ տպավորությունն էլի, այսինքն եւ դա սկսում են վերագրել, 1-ը դառնում է 10 ուղեղի մեջ, 10-20, եւ դա մարդիկ ասում են շատ տարածված, բայց տարածվածության իմաստը անպայման պետք է հաշվել։ Ամեն ինչ սոտկի վերջում գալիս է հաշվարկի վրա, ինչքանով է, քանի տոկոս է կազմում։ Հիմա ձեր նկարագրած դեպքերը հետարքեր են այն բանով, որ ա, նրանք կամ մեկ այլ հիվանդություն ունեին, որոնք որ արտահայտվում այդ կերպ, այսինքն կարող է հենց ինսուլտով արտահայտվի մեկ այլ հիվանդություն։ Այո, այո, օրինակ նույն մակարդելության խնդիրները, օրինակ նույն անոթային բորբոքման ինչ-որ խնդիրներ, նույն շատ դեպքերում լինում է աննոմալ զարգացում անոթի, եւ մի անոթ ինքը թեքված է լինում ուղեղի ներսում շատ, եւ ախտաբանական նրա փոփոխությունը նույնիսկ չնչին բերում է ինսուլտի զարգացման, որում ջահել տարիքում, որում երիտասարդ տարիքում։ Իսկ որոնք են առավել շատ տարածված նյարդաբանական խնդիրները, նյարդաբանական հիվանդությունները այսօր Հայաստանում։ Իհարկե նյարդները։ Իսկ դրանք ամբողջ աշխարհում են, չէ՞, այդ նյարդը ամբողջ աշխարհում է կարծես երիտասարդանում եւ Հայաստանն էլ։ Գիտեք, կա, այո, համաձայն եմ ձեր հետ, բայց եթե նյարդը հավաքական տերմին է, եթե նրա մեջ տարանջատենք, այսպես ասած, ենթատեսակներով, ապա միտեղ գերակշռում է մի նևրոզը, մեկ այլտեղ գերակշռում է, դա կապված է սոցիումի, սոցիումում կատարվող իրավիճակն է։ Օրինակ դուք գիտեք, այս վերջերս մեր հայ ժողովրդի ինչ դժվարին էտապ է անցնում, եւ բնականաբար վերջի մի տարվա մեջ նույնիսկ փոխվել են հիվանդների նևրոզների տեսակները։ Եթե առաջ մենք ունենում ենք մեկ այլ գանգատներով նևրոզներ, մեկ այլ իրավիճակներ, նևրոզը կարող է հասցնել ինսուլտի։ Ոչ, ոչ, նրանք տարբեր տեղ գործող բաներ են։ Նևրոզը կարող է հասցնել, գիտեք ինչ իմաստով, նևրոզի ժամանակ եթե խախտվում է, անմիջապես ոչ, կոսվիննը փող, եթե չհետևեն, չէ, նևրոզի ժամանակ խախտվում օրգանիզմի անոթային կարգավորումը, եւ այդ անոթային կարգավորումը կարող է բնականաբար ժամանակ հետո բերել նևրոզի։ Իսկ նևրոզի ինչ տարածված տեսակներ կան առավել շատ այսօր։ Նու ներկադրությամբ ակնապա դեպրեսիվն է հիմա, որ շատ տարածված է, կապված վերջի ստրեսերի հետ։ Դա ամենաշատ տարածված ակնապա դեպրեսիվ նևրոզն է, որը մենք շատ ենք հանդիպում, եւ մի կոմից ցավոք սրտի մեծ քանակի կազմում նաեւ նրանց մոտ, ովքեր չեն դիմում բժշկի, բայց միաժամանակ այդ դժվարին պիլյուտները միշտ ուղեղին հետո թողում են դրական արդյունք փորձ։
Եվ մարդիկ ավելի ամրանում են, նյարդաբանում են, հետո է դա լինելու իհարկե։ Դոկտոր, առհասարակ կատարածված կարծիք, որ բոլոր հիվանդությունների պատճառը կամ գոնե սկզբնաղբյուրը նյարդերն են, հետաքրքիր է, կիսում եք այդ տեսակետը որպես մասնագետ։ Ну, չէ, ոչ բոլորը, բայց չէ, գիտեք, այդտեղ այդ եք շակերտները բացենք, ինչ ենք ասում հիվանդություն ասած տակ։ Եթե մենք ասում ենք հիվանդ օրգանիզմ, ինչ որ հիվանդությամբ, հիվանդության մեջ ոչ նորմալ կյանքով, ոչ ֆիզիոլոգիական կյանքով ապրող օրգանիզմ, եւ ասում ենք ինչ որ հիվանդություն։ Բնականաբար, տեսեք, էվոլյուցիայի ընթացքում նյարդային միակ համակարգերը, որոնք ունեն բազմաբջիջ ինֆորմացիոն փոխանակման հատկություն, դա իմունային համակարգն եւ նյարդային։ Եվ այս երկուսի դերը բնականաբար բոլոր հիվանդությունների զարգացման, արտահայտման, լավացման մեջ ամենա առանցքային, որտեղ նրանցով է խմբավորվում մեկ բոլոր օրգանների համատեղ իր այդ համատեղ աշխատանքը։ Բնականաբար նյարդային համակարգի վիճակը ունենում է այդ ինչ որ հիվանդության ընթացքի մեջ շատ որոշիչ գործոն։ Դա հանդիսանում է շատ որոշիչ գործ, ինչպես էլ իմունային համակարգի վիճակը։ Դոկտոր, ուզում եմ խոսենք նաև ինսուլտների մասին, որովհետև մեզ դիտողները շատ հաճախ այդ հարցը տալիս են։ Ինսուլտները, տեսեք, լինում են դեպքեր, երբ մարդը մի անգամ ինսուլտ է տանում ու շատ ծանր վիճակում է հայտնվում, իսկ լինում են դեպքեր, երբ 1-2-3 անգամ ինսուլտ է տանում, բայց այդ աստիճան ծանր հետևանք չի ունենում։ Ինչ է կատարվում այդ ընթացքում մարդու օրգանիզմում, եթե մի դեպքում մի անգամ ինսուլտի դեպքում, հա, ինքը շատ ծանր վիճակում է հայտնվում, մյուս դեպքում 1-2-3, բայց նորմալ վիճակում է ամեն դեպքում։ Տեսեք, դա շատ կապված է, թե այդ ինսուլտ կաթված կոչված ինսուլտը ինքը ինչ անոթ է ախտահարում, եւ այդ անոթը եւ այն տեղը, որտեղ նա ախտահարում է, արդյոք նա միակ այդ անոթը սննդամատակարարիչն է, թե կա նաև կողքից այլ անոթներ։ Հիմնականում կապված է դրա հետ ուղեղի անոթների նյարդաբանության հետ, անգիոարխիտեկտոնիկա, այսինքն մանր անոթների կառուցվածքը, նրանց փող կոմպենսացված վիճակը։ Թե եթե իսկ առաջինի դեպքում, երբ առաջին անգամ մարդը ինսուլտ է տանում, կաթված է տանում, հա, ուղեղի կաթված, հնարավոր չէ կանխարգել հաջորդ կաթվածները։ Եթե կաթված է իշեմիկի, մենք իշեմիկի մասին ենք խոսում, դա արունազեղումը մի քիչ այլ բան է։ Գիտեք, շատ դժվար է պատասխանել, որտեղ դա ամեն մի կոնկրետ դեպքում պետք է նայել։ Պետք է, այսպես ասած, քրքրել եւ գտնել այն պաթոլոգիկ ախտաբանական գործոնը, որը առաջացել է ինսուլտ։ Դա միշտ դժվար գործ է, բայց դա արժի։ Եթե մեկի մոտ դա անոթային ֆակտորն է, մյուսի մոտ մակարդելության ֆակտորն է, երրորդի մոտ ճնշումն է, չորրորդի մոտ նյութափոխանակությունն է, հինգերորդի մոտ ներուղեղային մանր անոթների խնդիրն է, բայց եթե դա կարողացավ գտնվել եւ թիրախային բուժում արվել, ապա ըստ ստատիստիկ տվյալների կարողանում է կարելի հասնել ինչ որ հաջողության։ Բայց սրանք այնպիսի հարցեր է, որ տեսեք, մենք ասում ենք ինսուլտ, դա ինչ որ միտե մի ունենում է վերացականություն, եթե կոնկրետ խոսում ենք ընդհանուր առմամբ, բայց կոնկրետ հիվանդի մասին խոսելուց մենք պետք է անմիջապես կոնկրետ հիվանդ, այո, հիվանդի պատմությունը։ Այո, հա։ Իսկ տարիքային ինչ տենդենց եք նկատում, դոկտոր, հիմնականում Արյան շրջանառության խանգարումների, առհասարակ չեն նյարդաբանական խնդիրներ ունեցողների, ամեն տարիքում ինչ որ նույն պարզ է, ջահել տարիքում ավելի քիչ է դիտվում արյան շրջանառության խանգարումների տարածված, իսկ մեծ տարիքում դրանք ավելի շատ են, բնականաբար այդտեղից է, բայց մեծ տարիքում ավելի քիչ է դիտվում եվրոտիկ փոփոխությունները, ավելի շատ ջահելների մոտ է դալիտվում։ Երևի թե ինձ թվում է մեծ գերակշռությունը ուղղակի գնում է ավելի շատ նյարդ-նյուրոզների մասին։ Գիտեք, ստեղ մոտ հետաքրքիր բան կա։ Օրինակ, ես հիմա դուք հաջորդ հարցը ինձ տալու եք, իսկ ինչպես դա կանխարգել են։ Այո։ Ես արդեն դա բոլորն են տալիս, գիտեմ։ Տեսեք, շատ կարևոր է ըստ ինձ այս տեսակ բոլոր հիվանդությունները, սրանք ավելի հեշտ է կանխարգելել, քան ենթադրենք, երբ որ ընկնել այդ վիճակի մեջ, նոր հետո ոնց մտածել, ոնց դուրս գալ։ Նույն իսկ կանխարգելու մի ինչի հետ կապված, դա սկսած բոլոր ֆակտորներից։ Նախ վերցնենք, որ մեր առօրյայի նստակյաց կյանք, երկարատև ինչ որ բան, դա պարզ է, որ սա արդեն հանդիսանալու է որոշակի, դա մեր օրգանիզմները միշտ սովորեն ավելի ակտիվ գործունեության։ Իսկ եթե մենք մի համակարգ անջատեցինք, մկանային համակարգը քիչ շարժվեցինք, բնականաբար փոխվել է նյութափոխանակություն եւ ուղեղի աշխատանքի հատկությունները։ Իսկ ինչ վերաբերում են այս հիվանդությունների, գիտեք, կանխարգելու բառը պետք է սկսվի մանկությունից։
Մենք շատ ժամանակ դժվար բան եք ասում։ Չէ, շատ ճիշտ բան եմ ասում, որովհետև ինչի համար, երբ որ մենք ունենում ենք, տեսեք, մեր ընտանիքներում փոքր երեխա, չէ, վայ, վույ, կորանամ ես, հանկարծ չմրսի, հանկարծ չհիվանդանա, ես չնիջի, բայց գիտեք, այդ երեխա տարիքից պետք է սովորացնել քիչ դոզավորված ստրեսին։ Որտեղ բուն ֆիզիկական ստրեսը դա կլինի, կլիմատիկ ստրեսը կլինի, ու բնականաբար ժողովրդը սպորտ կոփել եւ այլն, էլի, տարբեր իրավիճակներում փորձել հոգեբանական ֆակտորը զարգացնել երեխայի, տարբեր տեղերում բան, այդպիսի քայլերից է գալիս մեծ տարիքում գործող հարմարողական հնարավորությունների ռեզերվը, որը եւ ձեր հանդեսանում ամենալավ, այսպես ասած, կոփումը նախադրյալ այն նյուրոտիկ խմբի հիվանդություններին։ Հիմա ձեր ասած անոթային հիվանդությունների ժամանակ ինչն է տարքիր, որ տեսեք, էլի գնանք էվալյուացիա, երբ է առաջացել այն հիվանդությունների նախահիմ, օրինակ շաքարային դիաբետ, չաղություն, աթերոսկլերոզ եւ այլ ճարպային փոխանակություն, տեսեք, ինսուլինը, ճարպային բջիջները, ծանր ճարպերը եւ ծանր ճարպերը, որոնք են հիմնականում հանդիսանում են, այսպես ասած, շաքարային դիաբետ, աթերոսկլերոզ, հիպերտոնիկ հիվանդության նախապայման, առաջացել են այն ժամանակ, մնաց մեծ դերը, երբ առաջացել է, զարգացել է մկանային համակարգ։ Այսինքն նրանք կապված են մկանային համակարգի աշխատանքի հետ եւ պատճառն է մանեկեք հիպոդինամիան, քիչ շարժվելու հատկություն, նստակյաց կյանքը։ Դոկտոր, նաև անդրադառնանք դարի վիրուսի, այսպես ասած, COVID-ի մասին, COVID-ին, մենք գիտենք, որ COVID-ը իր հետևանքներն է թողում տարբեր օրգան համակարգերի վրա, հա։ Այս դեպքում նյարդային ինչ խնդիրների հետ կարող են բախվել, նյարդաբանական արդեն իսկ խնդիրներ ունեցող հիվանդները COVID վերապրելուց հետո։ Սրացումներ են լինում։ Իմ նկատածով լինում են սրացումներ, մեծ մասամբ մենք առնչվել ենք հետ COVID-ային համախտանիշի հետ։ Ու բնականաբար լինում են սրացումներ ողնաշարային բնույթի, բորբոքական բնույթի։ Գիտեք, շատ նույն COVID-ի պայմաններում շատ, այսպես ասած, սրանում են նյուրոտիկ ընթացքները։ Այո։ Թե նրանց մոտ ինչ որ որոշակի ինչ որ դիվագրտիր են դառնում։ Արդեն նախապես վախի մթնոլորտ կա։ Եվ դա եթե նույնիսկ մարդը COVID-ից դուրս է գալիս շատ լավ, բայց ինքը հաստատ նյարդաբանական իմաստով լուրջ խնդիրներ արդեն։ Դոկտոր, ուզում եմ խոսենք նաև Իզմիլյան բժշկական կենտրոնի, այդ ձեր բաժանումը շատ հետաքրքիր անուն է, ցավի եւ նյարդաբանության բաժանում, որի ղեկավարը դուք եք։ Խոսենք ձեր բաժանումի մասին, ցավի եւ նյարդաբանության, այսինքն ոչ միայն նյարդաբանական խնդիրներ, այլ նաեւ ցավի։ Մի փոքր մանրամասնեք։ Ուրեմն ցավի ընդհանուր նյարդաբանության կենտրոնը, այսպես ասած, շատ վայնց է գործում, բայց հետաքրքիրը շատ մեր կյանք ամեն ինչը փոխվեց այս պատերազմի ժամանակ, երբ ընդունեցինք առաջի զինվորներին, եւ այդ ժամանակ ինձ կանչեց իրեն սենյակ Արմեն Գերասիմյանը, Չարչյանը, եւ ասեց, որ մենք մեր ուժերով բացի այդ ցավի նյարդաբանական կենտրոնից պիտի ստեղծենք բաժանմունք, որտեղ մեր զինվորները պիտի վերականգնվեն։ Եվ մենք առաջի քայլերը շատ մեծ աշխատանք կատարվեց իր կողմից իրականում, բավականին մեծ աշխատանք եւ շատ ծրագրեր պիտի գործեն, իհարկե ցավոք սրտի կիսատ մնացյուն տվ այդ մարդուն իրավիճակը գիտեք ինչ է, եւ ճիշտ ասած ուժեցին ավելի շատ այդ երեխաները, էլի այդ տղաները, որտեղ ճիշտ է մենք փորձում ենք դա անել, բայց իհարկե շատ մեծ ավանդ ունեցավ Արմեն Գերասիմյան, չէ՞, Չարչյանն այս ամեն ինչի մեջ, եւ մեր ցավի նյարդաբանության կենտրոնը ավելի ընդլայնվեց, դարձավ վերականգնողական կենտրոն նաեւ, որտեղ մենք կարողացանք մեր հիվանդանոցում պարկած եւ ոչ միայն իհարկե զինվորներին ցույց տալ շատ հետաքրքիր մեծ օգնություն, սկսած վիրաբուժական, հետ վիրաբուժական շրջանից, եւ ունեցանք շատ հետաքրքիր դրական արդյունքներ։ Այսինքն մի խոսքով, որ ասեմ, վերցնեմ այդպիսի նյարդաբանություն վերականգնում եւ դա բերենք, միացնենք վիրաբուժությանը։ Այո, ներհիվանդանոցային պայմաններում մենք ունենք բոլոր այն բարդ դեպքերը, որոնցով որ դրանք հաստատագրված են եղել Չարչյանի, պրոֆեսոր Չարչյանին, բոլոր այն դեպքերը բարդ, որոնք դե պարզը պատկացեք Չարչյանը հասարակ դեպքի ժամը բաներել շատ բարդ իրադարձություններ, իրանց թիմը, իրանց տղաները, շատ մեծ շնորհակալություն իհարկե այդ տղաների կողմից, եւ այդ եւ դա շարունակական ստեղծել վերականգնության ահռելի աշխատանքի, ահռելի դա իհարկե չի նկատվում ձեր համար, ինչ է գնաց ընդեղ եկավ ըստեղ, բայց երբ որ մի մարդ, երբ որ հույս չեն տալիս, որ մի ոդկ ընդհանրապես կարող է գետին դնել, բայց այդ մարդը հեսո ֆուտբոլ է խաղում, արդեն դա լրիվ ուրիշ ռեզոնանս է ստեղծում, էլի իհարկե, բայց ում շնորհիվ է դա արվել, ո՞նց է արվել, մնում է լրիվ, ասեմ, նույն միտքը իրա, որ զարգացավ սա, որ
ցավիվ ընդհանուր նյարդաբանության կենտրոնը զարգացում ստացավ դեպի վերականգնողական բաժանմունք եւ դա միացվեց վիրաբուժության եզրին, դա իհարկե իրեն շնորհի է։ Այսօր դոկտոր այդ ծրագրերը շարունակական բնույթ կրում են պարոն Ալբանդյանի օրոք արդեն։ Անպայման, մենք կրում ենք, հետո պարոն Ալբանդյանի մեր կողմից մենք շարունակական դա զարգացնում ենք, այդ ծրագրերը եւ ունենք որոշակի առաջխաղացումներ, ունենք իհարկե որոշակի առաջխաղացումներ, կարող ենք ժամանակներ հետո մենք կարող ենք դրա մասին նույնիսկ զրուցել։ Այսօր քանի զինվոր ունեք, որ այսօր ձեր վերականգնողական կենտրոնում շարունակում են վերականգնողական բուժում ստանալ։ Ներկադրությամբ 4 զինվոր են, բայց առաջ ավելի շատ են եղել, բավականին շատ են եղել եւ պերիոդար պերիոդ ընդունվում են, բարերաբար այո գալիս են տղաները որոշակի հարցերով։ Շատ լավ, դոկտոր, եւ ամփոփելով մեր զրույցը, կուզենամ ձեր հիվանդներին առհասարակ բոլոր այն մարդկանց, ովքեր ունեն նյարդաբանական խնդիրներ կամ ինչ անել, որպեսզի ձերս մնան նյարդաբանական խնդիրներից, թեև դուք ձեր խոսքում մի փոքր անդրադարձաք, բայց ամփոփելով մեր զրույցը մեր դիտողներին, ապրեք թեթև, կոփվեք երևի թե այդքան եւ առողջ ապրելակերպ ասացի շրջանակներն են, բայց մի մոռացեք զերծ մնալ հիպոդինամիայից, աշխատեք վարեք շարժուն կյանք, ակտիվ կյանք եւ բնականաբար ստուգվեք, հետազոտվեք, որ հասկանաք դենթատրենք նույն ձեր ասած մեն գենետիկ հակումները, որը որ մարդը ինչ հիվանդությունների հակում ունի։ Իհարկե դա երբ որ մարդը վարում է ակտիվ կյանք, այնտեղ սկսում է երևալ թույլ տեղեր եւ դա բժշկին եւ հիվանդին ավելի հեշտացնում է այդ բանը։ Շատ շնորհակալ եմ, դոկտոր, հետաքրքիր եւ մասնագիտական զրույցի համար շնորհակալ եմ։ Խնդրեմ։